Շնորհակալ եմ, գործընկերներս արդեն մասամբ նշեցին այն ամենը, ինչ ցանկանում էի ասել, բայց որպեսի մեր հանրությունը առավելագույնս տեղեկացված լինի, թե ինչը տեղի ունեցել առաջինից երկրորդ ընթերցում, փորձեմ հակիրճ ներկայացնել ժամանակագրությունը. Ուրեմն, երբ որ արդեն օրինագիծ ուղարկված էր ազգային ժողով, հանձնաժողովի նիստից բառացիորեն, եթե չեմ սխալվում, մեկ օր առաջ ոլորտի ներկայացուցիչները հայտնաբերում են, որ այնտեղ կետ կա, որը մեղմ ասած վիճահարույց է, և դիմում են մեր գործընկեր Լուսավոր Հայաստանից պարոն Խաչատրյանին։ Պարոն Խաչատրյանը հարցը ներկայացնում է, բարձրաձայնում է հանձնաժողովի նիստին։ Բավարար ուշադրության չարժանանալով հանձնաժողովը դրական եզրակացություն է տալիս, առանց հաշվի առնելու այդ կետը։ Մենք առաջին ընթերցմամբ այստեղ ընդունում ենք, սակայն Լուսավոր Հայաստանի մեր գործընկերները առավելագույնս այդ հարցին ընչեղություն են ապահովում, մի քանի անգամ բարձրացնելով։ Ես այստեղից, այս ամբյոնից խնդրում եմ պարոն Թունյանին, հանձնաժողովի նախագահ, հրավիրել հանրային լսումներ, քննարկումներ։ Բաբկեն Թունյանը սիրահարժար կերպով ընդառաջում է, մենք այստեղ ենք հրավիրում ոլորտի ներկայացուցիչներին, շահագրգիռ կողմերին, մեր IT ոլորտ ներկայացուցիչները պատրաստակամորեն գալիս են, շատ կարևոր հովանդակալից քննարկում է տեղի ունենում, հնչում են բազմաթիվ փաստարկներ, որի արդյունքում նաև ես ներկայացնում եմ խմբակցությանը խնդիրը, և խմբակցությունը ինձ ու քարտուղար պարոն Հակոբ Սիմիձյանին պատվիրակում է խմբակցության անունից բանակցել կառավարության հետ, որպեսզի խնդիրը լուծում ստանա։ Պարոն նախարարը ընդառաջում է առհասարակես բոլոր բարձրաձայնված խնդիրներին, և ունենք այն, ինչ ունենք, այսինքն նաև լրացուցիչ փոփոխություններով։ Մի քանի կարևոր դիտարկում, կառավարությունն այլևս այն վարկագծով առաջ չի շարժվում, որ եթե մի բանը ներկայացել, ուրեմն 100% ճիշտ է, ընդառաջ է գնում թե հանրությանը, թե խորհրդարանական ընդդիմությանն ու կառավարող խմբակցությանը։ Անչափ կարևոր եմ համարում, որ մենք այս ռեժիմով շարունակենք աշխատել, հարգելի գործընկերներ, այսինքն եթե մի բան ուզում ենք անել, անպայման աշխատենք կառավարող խմբակցության հետ, որպեսզի նաև մեր միջոցով կառավարությանը հասանելի լինի, և ժամանակս չի երիկում, թերևս այսքանը։ Շնորհակալ եմ բոլորին, շնորհակալություն պարոն նախարար։